Cashback Ricochet, Headbear Kona, Toto Gaming GTM. Նախագահի կառավարության կողմից հանձնաժողովի ապագայի մոտակայքներում։ Ուղղակի ես ուզում եի որոշակի առումով վերադառնալ մեկ-կես տարի առաջ, պատմությունից խոսել ու որպեսզի հասկանանք թե հիշեք, երբ պարոն վարչապետը Սումրին հնարավորության մասին մեր կազմակերպությունը իրականացվեց, այնուհետև պետական համաժողով իրականացվեց, որտեղ նաև քննարկվեցին հանձնային արտադրության 4 հիմնական գործիքների, այդ թվում համակարգային ինստիտուցիոնալ բարեփոխումների հարցը, որի շրջանակներում քննարկվեցին երկու հարց, կապված մեկը լյուստրացիայի, մեկը վեթինգեր եւ փորձագիտական համայնքը նույնպես գտավ, որ ավելի անխոցելի է մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից վեթինգի իրականացումը եւ մենք առաջարկեցինք կառավարությանը եւ ազգային ժողովին, որպեսզի քննարկվի հնարավորությունը իրավապահ մարմիններում եւ դատական համակարգում վեթինգի իրականացման, հիշեք նաեւ անցյալ մայիսի տեղի ունեցան խորհրդանական լսումներ, որտեղ ես նույնպես ելույթ ունեցա որպես հիմնական զեկուցող եւ նաեւ այդ կարծիքը այդ առաջարկությունը նույնպես ներկայացրի ազգային ժողովի բարձր դրանից հետո մենք կարծում ենք, որ արդեն կառավարությունը ունենալով հանրային քննարկումների փուլը, որտեղ ամենակարևորը հանձնային արտադրության գործիքները կիրառելուց առաջ հանրային քննարկումներ պետք է ներկայացներ հայեցակարգ իրականացման մասով, ցավոք մենք այդպես էլ չտեսանք հայեցակարգ եւ այդ հայեցակարգի քննարկումները։ Այժմ ընդհանրապես ցանկանում եի խոսել վեթինգի իրականացման գործոնների մասին, ընդհանրապես յուրաքանչյուր երկրում վեթինգը իրականացնելու համար պետք է ապահովել նվազագույնը 6 պայմաններ, դրանք քաղաքական պայմաններն են, տվյալ կառավարության կողմից վեթինգ իրականացնելու քաղաքական կամքը, ինչի մասին իմ հարգելի գործընկերները քիչ առաջ խոսեցին, այդ մասին ինստիտուցիոնալ պայմանները, այսինքն այն հանրային պետական պաշտոնների շրջանակի սահմանումը, որը ենթարկվելու է վեթինգի, տվյալ պարագայում մենք խոսում ենք դատական, իրավապահ մարմինների մասին, այսինքն պետք է այդ շրջանակը սահմանվեր, օրինակ ասվել, որ չէ, այս փուլում գնում ենք դատական վեթինգի, մյուսը անձնական պայմանները, այն անձանց շրջանակը, որոնք պետք է ենթարկվեին վեթինգի, որովհետև այդ ճշգրիտ ցանկերը պետք է հրապարակվեն եւ հանրության համար ուրեմն տեսանելի եւ թափանցիկ լինեն։ Մյուսը իրավական պայմաններն են, թե վեթինգի իրականացման համար օրենսդրական ինչ շրջանակ է պետք, մի դեպքում կարող է լինել գործող օրենսդրության շրջանակներում, եթե նախատեսում է այդպիսի հնարավորություններ, երկրորդ դեպքում նոր օրենսդրության ընդունում եւ եթե նաեւ կան սահմանադրության արգելքներ, ապա
նաև այդ մասով համանadrության բարեփոխումներ, այս մասով էլ իմ գործընկերները խոսեցին, ես քիչ հետո իմ կարծիքը կասեմ։ Մյուսը օպերատիվ պայմաններն են, վեթինգի իրականացման համար հսկական ֆինանսական ռեսուրսներ է պահանջվում, արդյոք պետությունը պատրաստ է անխափան կերպով այդ ֆինանսական միջոցները իրականացնել եւ մյուսը ժամանակային պայմաններն են, արդյոք վեթինգի իրականացման համար ինչ ժամանակահատված է սահմանվում։ Այստեղ շատ կարևոր է նաև խուսափել ոչ ցանկալի հետևանքներից, դրանք քաղաքական հնարավոր չարաշահումներ են, երբ վեթինգի ենթարկվող անձանց շրջանակում թիրախավորվում են քաղաքական հակառակորդները, մյուսը կառավարման համակարգի պարալիզացումն է, երբ կոնկրետ, օրինակ, եթե ամբողջ դատական համակարգը ենթարկվի վեթինգի, հնարավոր է դատական համակարգի պարալիզացում, դրա համար որոշում են փուլային եւ փոխարինողների առկայությամբ նաև պարագայում այս ամեն ինչ իրականացնեն, մյուսը հնարավոր ապակայանացումն է, երբ հնարավոր է վեթինգի ենթարկվող անձիկ չկարողանան ինտեգրվեն հասարակության մեջ եւ ամենի հանդիպող ընդունեն, սա նույնպես միջազգային փորձում որպես լուրջ ռիսկ է նշվում եւ կարեւորը արդեն պետք է խոսել վեթինգի իրականացման փուլերի մասին, մի փուլի մասին խոսեցի, հատարակության իրազեկումը եւ հաղորդակցումը, որը ճիշտ պետք է իրականացվի, մյուսը վեթինգային առաջնահերթությունների սահմանում է եւ մոդելի ընտրությունն է, այսինքն մենք պետք է գնանք փափուկ մոդելով, թե համատարած վեթինգի մոդելով, եւ այս ամեն ինչը նույնպես պետք է հանրության համար հասանելի լինի եւ կարեւոր է նաեւ արդեն վեթինգային չափորոշիչների եւ ակնկալվող արդյունքների սահմանումը, հիմնականում միջազգային փորձը է տալիս, որ 3 չափորոշիչներ կան, առաջինը դատավորների, եթե պրոյեկտ են դատավորների վրա, դատավորների եւ նրանց հետ փոխկապակցված անձանց, ուրեմն ակտիվների ստուգումն է եւ երկրորդը մասնագիտական կարողությունների հմտությունների ստուգումն է եւ արդյոք այդ դատավորը համապատասխանում է իր պաշտոնին թե ոչ եւ երրորդը կասկածելի կապերի ստուգումն է, որի վերջնական նպատակն է համոզվել, որ դատավորը կապված չէ արդյոք անձավոր խմբերի հետ կամ կոռուպցիոն սխեմաների հետ։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ կա երկու մոտեցումներ մեխանիզմների առումով, առաջի մեխանիզմը, երբ մենք որդեգրում ենք հանձնաժողովի ստեղծում, վեթինգային եւ օրենքով կարգավորում ենք, գիտեք, վերջին 1 տարում շատ է խոսվել հիմնականում Ալբանիայի վեթինգի իրականացման փորձից եւ ինչպես է դա իրականացվել, խորհրդանում ժամանակավոր մարմիններ է ստեղծվում, հանձնաժողովներ, այսպես ասենք ընտրական, որոնք հաստատի 3 մարմիններ են ձևավորում, անկախ վեթինգային, ուրեմն հանձնաժողով եւ մյուսը բողոքարկման խորհուրդ եւ հանրային հանձնակատար, որոնք են այս 3 մեխանիզմների գործառույթը։ Առաջինը բուն վեթինգ իրականացնող հանձնաժողովն է, երկրորդը հնարավորությունը, որպեսզի այդ վեթինգային հանձնաժողովի որոշումները բողոքարկվեն, դա բողոքարկման խորհուրդն է, որը դատական համակարգի մաս է հանդես գալիս, սա շատ կարևոր է նաև միջազգային փափուկ իրավունքի այդ առաջարկությունների Վենետիկի հանձնաժողովի կողմից է ասվում, որ անպայման պետք է ունենան բողոքարկման իրավունք, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից անխոցելի լինել եւ հանրային հանձնակատարը, որը վերահսկում է այդ վեթինգային գործնության ամբողջ
գործընթացը կարելի ասել հանրության հաշվն է հանդիսանում, որպեսզի այդ միտինգային գործնության ընթացքում որևէ խախտումներ չիրականացնեն։ Հիմա եթե մենք խոսում ենք այս մոդելի մասին, մենք պետք է հասկանանք, արդյոք մեր իրավական համակարգը թույլատրում է ներկայումս այս մոդելը ունենալ, մեխանիզմը, դրա համար մենք պետք է որոշակի դիտարկումներ անենք կապված մեր սահմանադրական կարգավորումների հետ, տեսեք, մեր ներկա սահմանադրությամբ ես չեմ ուզում գնահատականներ տալ սահմանադրության լեգիտիմության եւ մյուս հարցերին, դա այլ խոսակցություն է, եթե մենք ամեն ինչ նույն մայիսյան դեպքերից հետո ընդունել ենք այն հիմքը, որ ամեն բան պետք է արվի պահելով սահմանադրությունը, ես այդ տեսանկյունից եմ ուզում ներկայացնել, հնարավորություն է տալիս երկու տիպի մարմիններ ստեղծել։ Մեկը անկախ մարմիններն են, որոնք թվարկված են անկախ մարմինների գլխում, օրինակ մարդու իրավունքների պաշտպանը, մենք որպես այդպեսին չունենք վետինգային հանձնաժողովի իրավասություններ ունեցող մարմին եւ մյուսը սահմանադրության 122-րդ հոդվածն է, որը թույլատրում է ինքնավար մարմինների ստեղծում, ինչպիսիք օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է։ Արդյոք կարող են դատավորների վետինգի իրականացման համար այս մարմինը ստեղծել։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետև նույն սահմանադրությունը, եթե կոնկրետ հղում անենք 175-րդ հոդվածի 3-րդ մասը հստակ սահմանում է, որ Վարչագույն դատական խորհուրդն է միայն իրավասու որոշել դատավորների կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը, իսկ նույն հոդվածի 8-րդ մասը սահմանում է, որ միայն դատական խորհուրդն է, Վարչագույն դատական խորհուրդն է, որը լուծում է դատավորների լիազորությունների դադարեցման հարցը։ Սա ինչ է նշանակում, որ մենք այսօր այս տիպի հանձնաժողով ներկա սահմանադրական կարգավորումների շրջանակներում չենք կարող ստեղծել, որովհետև վեթինգի փաստացի իրականացման գործառույթները ամբողջությամբ գտնվում է Վարչագույն դատական խորհրդի ուրեմն լիազորությունների դաշտում, ընդհանրապես դատավորների լիազորությունների դադարման 4 հիմքեր կա սահմանված սահմանադրության 165-րդ հոդվածի 9-րդ մասում, առաջինը դա անհամատեղելիության պահանջների խախտման դեպքերն են, երկրորդը քաղաքական գործունեությամբ զբաղվելու, երրորդը առողջական վիճակի պատճառով պաշտոնավարման անհնարինության եւ չորրորդը էական կարգապահական խախտումներն են։ Ինչպես գիտենք, կարգապահական խախտումները սահմանվում են սահմանադրական դատարանի մասին օրենքով սահմանադրական դատարանի դատավորների համար եւ դատական օրենսգրքով ընդհանուր իրավասության ուրեմն դատավորների համար։ Հիմա եթե մենք նայում ենք հիմքերը ԲԴԽ-ի դեպքում վետինգի, փաստացի մեկը կարգապահական հիմքն է եւ երկրորդը նույն 164-րդ հոդվածի 6-րդ մասի սահմանված հնարավորությունն է, որտեղ սահմանվում է դատավորների համար անհամատեղելիության պահանջները եւ վերջի պարբերությամբ ասվում է, որ անհամատեղելիության լրացուցիչ պահանջներ կարող են սահմանվել սահմանադրական դատարանի մասին օրենքով եւ դատական օրենսգրքով այստեղ կարծում եմ որ հնարավորություն կա որպեսզի դատական եւ սահմանադրական դատարանի մասին օրենքով ազգային ժողովի կողմից սահմանվեր վեթինգի ուրեմն իրականացման
հնարավորությունը, ուղղակի պետք է հաշվի առնենք, թե ով է իրականացնում բեթինգը, տվյալ դեպքում Բարսագույն դատական խորհուրդը, որի մասով պետք է նշեմ, որ մենք նորից կորսված հնարավորություն ունեցանք, երբ որոշակի թարմացում հրաժարականների դեպքում թարմացում անելու հնարավորություն կար Բարսագույն դատական խորհրդում եւ կարելի էր նույն ազգային ժողովի կողմից ընտրել այնպիսի տեխնատուներ, որոնք ունենային բարձր հանրային վստահություն, մասնագիտական բարձր կարողություններ եւ իրենք այսօրվա սահմանադրության ուրեմն ձեռած հնարավորությունների շրջանակներում կարող էին վեթինգ անել։ Սա մեկ եւ երկրորդը պարոն Բաբաջանյանն նշեց, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին էր վերաբերվում, քանի որ ֆինանսական միջոցների վերահսկողությունը, այսպես ասած, եւ նոր դատավորների ընդունելության մասով բարեբախտության ստուգումը արվելու է այդ հանձնաժողովի կողմից կրկին կորսված հնարավորություն, երբ ազգային ժողովը ոչ թե գնաց մասնագիտական ուրեմն բարձր ստանդարտներով առաջնորդվելով մտքին կարգով ընտրելու, այլ նորից պայմանավորվեցին իրար մեջ քաղաքական ուժերով, լոյալ տեխնատուներ ներկայացրեցին եւ ընտրեցին այդ հանձնաժողովում։ Եվ փաստորեն ներկայումս արդարադատության նախարարությունը իդեպ ասեմ, որ արդարադատության նախագիծը չի եղել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի այդ կարգի փոփոխության, այլ եղել է ազգային ժողովի նախագահի պարոն Միրզոյանի նախագիծը, արդարադատության նախագիծը ներկայումս նախատեսում է մրցութային կարգի վերականգնում եւ ինչ էր մնում արդեն արդարադատության նախարարության, որպեսզի կարողանար այս կորսված հնարավորությունների սահմանում ինչ-որ փափուկ վեթինգի հնարավորություններ սահմանել, որն էլ սահմանել են, մի դեպքում նշեցի արդեն գույքային մասով գործող դատավորների իրականացնելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, նոր ընդունվող դատավորների մասով բարեբախտության մասով հանձնաժողովն է իրականացնելու եւ խորհրդատվական կարծիք է ներկայացնելու, որտեղ վերջնական որոշումը, ինչպես նշեցի, սահմանադրությամբ նախատեսված է Բարսագույն դատական խորհրդի կողմից, որպեսզի այդ վերջնական որոշումը եւ նրանք ընդհանուր ժողովի դատավորների կողմից ստեղծել են 3 մարմիններ։ Մեկը գնահատման հանձնաժողովն է, մյուսը էթիկայի եւ կարգապահական հարցերի եւ երրորդը ուսումնական հարցերի։ Եվ իմ կարծիքն է իհարկե սուբյեկտիվ, որպեսզի լեգիտիմություն տրվի այդ փափուկ վեթինգին, այստեղ նաև նախատեսված է հասարակական կազմակերպությունների ոլորտային ներգրավում եւ իրավաբան գիտնականների։ Ընդհանրապես ինչ չափանիշներով են իրականացնելու Դատական օրենսգրքի 138-րդ հոդվածը սահմանում է այդ չափանիշները, դա դատավորների գործունեության գնահատումը պետք է իրականացվի դատավորների աշխատանքի եւ որակի արդյունավետությունը գնահատի, ինչպես նաեւ դատավորի արհեստավարժությունն ու վարքագիծը։ Հիմնականում այս չափանիշներն են, որակն ու արհեստավարժությունը դատական ակտի հիմնավորելու կարողությունն է, դատական նիստը կառավարելու օրենքով սահմանված կարգով անցկացնելու կարողությունը։ Մի խոսքով, ես չեմ ուզում այսպես շատ դետալային ասել, իհարկե, սա փափուկ վեթինգ է եւ ժամանակը ցույց կտա, թե ինչքանով արդյունավետ կերպով իրականացվի այս ամեն ինչը, բայց նաև ցանկանում էի մեկ բանի մասին խոսել, ընդհանրապես դատավորի կարգավիճակի
մասին, տեսեք, նույն 164-րդ հոդվածը սահմանադրական դատարանի երկրորդ մասը սահմանում է դատավորը չի կարող պատասխանատվության ենթարկել արդարադատություն իրականացնելիս հայտնած կարծիքի կամ կայացրած դատական ակտի համար բացառությամբ երբ առկա են հանցագործության կամ կարգապահական խախտման հատկանիշներ։ Այսինքն նույն գործընկերների կողմից ներկայացված այդ խնդիրները դատավորների հետ կապված կարծում եմ պետք է այս տեսանկյունից քննություն առնվի, եթե իրոք կան հանցագործության կատարման հատկանիշներ, ապա դա քրեական հետապնդում այս հարցի ուրեմն վերջնական լուծումը ստանալ, իսկ եթե կան կարգապահական խախտման հատկանիշներ, ուրեմն կարգապահական ուրեմն վարույթների շրջանակներում պետք է արվեն։ Ցավոք փոփոխությունները սրանք ոնց որ ինչպես նշեցին իմ գործընկերները պարոն Եգորյանը հետադարձ ուժի հնարավորություն չի տրվում եւ սրանով իրոք կարծում եմ խոչընդոտ է ստեղծվելու որոշակի խումբ գործերի համար, կոնկրետ նկատի ունեմ մարտի 1-ի գործերի համար, ընդհանրապես իմ կարծիքը այն է, որ նույն սահմանադրական բարեփոխումների շրջանակներում էլ, որպեսզի ավելի անխոցելի լինի եւ այս կարծիքը ես արտահայտել եմ 1-1.5 տարի առաջ, պետք է իրոք հնարավորություն ստեղծվի այսպես ասենք վեթինգի իրականացման ավելի ճիշտ մեխանիզմների ներմուծման, որովհետև շատերը մտածում են, որ վեթինգը դա անցյալ է, անցումային արդարադատությունը անցյալին է անդրադառնում։ Ես պետք է նշեմ, որ իրոք անցումային արդարադատության որոշակի գործիքներ անցյալին եւ ներկային անդրադառնում են, բայց 4-րդ գործիքը ինստիտուցիոնալ բարեփոխումները միայն ապագային են ուղղված, որպեսզի կանխարգելեն անցյալի սխալները եւ այս առումով վեթինգը որևէ կերպ անցյալին չի վերաբերվում, այն ապագայի գործիք է եւ այստեղ շատ գործընկերներ մեթոդաբանական սխալ են ուրեմն թույլ տալիս, երբ որ նշում են, որ սա անցյալի գործիք է, հակառակ, եթե մենք պետք անկախ, անխոցելի, հանրության մեծ վստահություն ունեցող, ուրեմն եւ բարեխիղճ դատավորների կազմված դատական համակարգ, ես ձեր ժամանակը շատ չարաշահեցի, բայց մի փորձի մասին էլ հակիրճ ասեմ, որ կարծում եմ քննարկման լավ հնարավորություն կարող է հանդիսանալ, կարծում եմ նաև, որ վեթինգը ինքնանպատակ չէ եւ պետք է զուգակցվի դատական համակարգի նաև կառուցվածքային ինստիտուցիոնալ բարեփոխումների իրականացմանը, այդպիսի լավ փորձ կա Բոսնիա-Հերցեգովինայի փորձը, որը հենց վեթինգի իրականացումը պայմանավորվել է կառուցվածքային փոփոխություններ իրականացնելու, ու եթե Հայաստանում նույնպես որդեգրվի դատական համակարգի արդյունավետության բարձրացման համար նաև կառուցվածքային փոփոխությունների իրականացումը, ինչի մասին նաև ակնարկեց վարչապետը իր վերջի մամլո ասուլիսի ընթացքում, կարծում եմ, որ այս կոնտեքստում շատ կարելի է ավելի արդյունավետ կերպով իրականացնել վեթինգը։